Հայաստանի Հանրապետության զինված ուժերի 5-րդ բանակային զորամիավորման մոտորաձկային գնդի, ինչպես եւ ազգային բանակի մյուս ստորաբաժանումների առօրյան, բաղկացած է մարտական պատրաստության ծրագրով նախատեսված դասընթացներից ու պարապմունքներից, որոնց նպատակն է առավել բարձրացնել զինվորների եւ կրտսեր հրամանատարների մարտական պատրաստության աստիճանը։ Այստեղ գնդում պարապմունքները ընդնանում են գումարտակներում, որոնց անձնակազմերին նախորոք մշակված եւ հաստատված ծրագրեր են ներկայացվում։ Մարտական պատրաստության պլանի համաձայն արգելագոտու հաղթահարումը կատարվում է ֆիզիկական պատրաստություն առարկայի շրջանակներում եւ ներառում է բարդ տարեր ու վարժություններ, որոնք զինծառայողներից, ինչպես ճարպկություն, այնպես էլ ընդհանուր ֆիզիկական պատրաստություն են պահանջում։ Իսկ այդ պատրաստությունը ձեռք է բերվում ժամկետային ծառայության ընթացքում։ Այն մոտորաձիկը, ով ունակի արագորեն եւ վարժ, առանց երկյուղելու հաղթահարել արգելագոտու բոլոր խոչընդոտները, կարող է ոչ միայն հաջողությամբ մասնակցել զորավարժությունների, ճամբարային հավաքների, այլև բանակային մյուս միջոցառումներին, որոնք պարբերաբար անցկացվում են ուսումնական ամբողջ տարվա ընթացքում։ Այդտիս պատճառով հրամանատարական կազմը առանձնակի ուշադրությամբ է հետևում այս դասընթացների կանոնավոր անցկացմանը։ Վաշտի կազմով իրականացվող պարապմունքները միտված են նաև զինվորական անձնակազմի համախմբվածության հետագա ամրապնդմանը։ Այս հարցում հարկ է հաշվի առնել եւս մեկ ծանրակշիռ հանգամանք. տարածաշրջանի ռելիեֆը, որտեղ շատ են դժվար անցանելի տեղանքները, մոտորաձիկների համար որոշակի խնդիրներ են հարուցում։ Սակայն, ինչպես տեսնում եք, մոտորաձիկները արդեն յուրացրել են արգելակոտու հաղթահարման բարդ այբուբենը։ Մյուս գումարտակներում էլ դասընթացները շարունակվում են օրվա կարգացուցակի համաձայն։ Շարահարապարակում ընթանում են շարային պատրաստության պարապմունքները, որոնք իրականացվում են թե զենքով, թե առանց զենքի։ Այստեղ կրտսեր հրամկազմի եւ զինվորների առջեւ մեկ խնդիր է դրված՝ ճշգրիտ, հստակ եւ սահուն կատարել այս վարժությունները։ Իսկ նույն ժամին մեկ այլ գումարտակի զինծառայողներ ֆիզիկական պատրաստություն առարկայի նորմացույցներ էին հանձնում զորամասի զինավանի վասկուղում։ 2008 թվականի աշնանային զորակոչով զինված ուժեր զորակոչված երիտասարդները, ընդգրկվելով գնդի ուսումնական վաշտում, այժմ քննություն են հանձնում, որի ավարտին կհամալրեն տարբեր ստորաբաժանումների շարքերը։ Համապատասխան դասընթացների շրջանակներում նրանք յուրացրել են գնդացրորդի, նռնակաձիքի, հրաձիքի, դիպուկահարի մասնագիտական հմտությունները եւ առաջիկայում կլրացնեն զորատեսակի այդ հաստիկները։ Մասնագիտական քննությունները տղաները կանձնեն ապրիլի վերջին, երբ հնարավոր կլինի տալ նրանց պատրաստվածության ընդհանուր գնահատականը։ Վաշտերը համալրված են եղել բոլոր նյութական միջոցներով եւ ամեն ինչով ապահովված են եղել, որպեսզի դասերը պատշաճ երկով անցկացնեն։ Ու այժմ 3-4 ամիս անց երևում է վաշտերում մարտական պատրաստության մակարդակի բարձրացումը եւ գնահատականների աճը բոլոր առարկաներից, ֆիզիկական պատրաստվածությունից, շարայինից, կրակայինից, մարտավարությունից, հասարակապետական պատրաստությունից զգացվում է զինծառայողների ավելի լավ պատրաստ վիճակը։ Զինծառայողները տարբեր ընտանիքներից, տարբեր շրջապատներից հավաքվելով ծառայության պարապմունքներ մարտական պատրաստության կարողանում է համախմբել տվյալ զինծառայողներին, որպեսզի նրանք գիտակցաբար կարողանան համախմբել մի գործի շուրջ եւ գիտակցաբար կատարել այն հրամանները, այն առաջադրանքները, այն խնդիրները, որոնք դրված են հրամանատարության կողմից։ Չեն դադարում նաեւ զրահատեխնիկայի սեզոնային սպասարկման աշխատանքները գնդի ավտոհավաքականում։ Զրահափոխադրիչների եւ հետեւակի մարտական մեքենաների սպասարկումը կատարվում է թե ամառային, թե ձմեռային փուլերի ժամանակ։ Գնդի մարտունակությունը որոշվում է նաև զրահատեխնիկայի սարքինության աստիճանով, ցանկացած պայի այս միջոցները գործի դնելու կարողությամբ։ Անձնակազմը վաղուց է ամտացել այս գործում, քանի որ բազմիցս մասնակցել է ճամբարային հավաքների զորավարությունների։ Այս ամենով հանդերձ անձնակազմի մարտունակությունը մեծապես պայմանավորված է ռազմահայրենասիրական դաստիարակության պատշաճ մակարդակով։ Ահա թե ինչու այս օրերին հասարակական պետական պատրաստության դասաժամերին մեծ ուշադրություն է դարձվում մայիսյան տոներին, մասնավորապես Շուշիի ազատագրման պատմությանը, մեծ հայրենական պատերազմի տարիներին, հայ ժողովրդի գործած սխրանքին։ Գնդի հրամանատարությունը անում է ամենայն հնարավորը ընթերցանության նկատմամբ զինվորների շրջանում սեր արթնացնելու համար։ Ընթերցանության հանդեպ
սերը թուլացել է զինծ առաղնայի մոտ, իրանց համար ժամանցի սենյակում ստեղծված է անկյուն և ընտրված են շատ հետաքրքիր գրքեր, որպեսզի զինծ առաղնայի մոտ հետաքրքրություն առաջանա դեպի ընթերցանությունը ու բոլոր միջոցներն էլ կազմակերպում ենք, որպեսզի ժամանցն ու ընթերցանությունը ու ավելի ծառայությունը հետաքրքիր անցկացվի։ Իսկ զինվորների նախասիրությունների գեղանկարչության, քանդակագործության, զորամասի տարածքը զարդարելու և բարեկարգելու համար հատուկ արվեստանոց է առանձնացված։ Այստեղ զինվորը ստեղծագործում է, բացահայտում իր ներաշխարը։ Զինվորական ծառայությունը համատեղում գեղագիտության ստեղծագործ աշխատանքի հետ։